բանը, որ նայում եք, այս աստղաբաշխական միլիարդները, իդեպ, որ ասում եք Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ 4 միլիարդ դոլար, այդ 4 միլիարդ դոլարի լուրը տարածվել է Սերժ Սարգսյանի իշխանության օրոք։ Օդում կախված լուրերին Փեսա Միշիկի բանով հովանավորչությամբ եւ գուցե նաեւ դա է պատճառը Ռոբերտ Քոչարյան Սերժ Սարգսյան մի քիչ վիրավորվածությունների, որովհետեւ Ռոբերտ Քոչյանը հասկանում է Սերժ Սարգսյանը ինչ է գցել իր ջեբը կամ չի գցել, չգիտեմ ով իր ջեբը ինչ են գցել, ինչ են հանել, ինչ չեն հանել եւ այլն, դա արդեն մատի եւ մատանու արանքը չեմ մտնում, բայց այս միլիարդները ինչի մասին է խոսում, ժողովուրդ, որ իշխանության կորուստը, պարոն Մինասյան, հարգելի գործընկերներ եւ այն մարդիկ, ովքեր իրականում ձեր առաջնորդներն են ու այստեղ նստած չեն, իշխանության կորուստը 2018 թվականին ձեզ համար չի եղել քաղաքական իրողություն, իշխանության կորուստը ձեր համար եղել է անձնական ողբերգություն, որովհետև դուք ձեր ամբողջ կյանքն եք կառուցել այդ իշխանության շուրջ, ձեր ամբողջ ունեցվածքն եք կառուցել այդ իշխանության շուրջ, դուք պլաններ եք կազմում տասնամյակներ առաջ, թե ինչ եք անելու այդ իշխանության հետ, ու քանի որ դա ժողովուրդը ձեզ դրանից զրկել է, դուք այսօրվա իշխանության նկատմամբ քաղաքական հարց չունեք, դուք ունենաք անձնական հարց, դրա համար դուք ատում եք այսօրվա իշխանությանը, ոչ թե ընդդիմադիր եք այսօրվա իշխանությանը, եւ այդ ատելությունը ձեր բառապաշարում է, ձեր դեմքի մեջ է, ձեր աչքերի մեջ է. Եվ այդ վիրավորանքները թիրախավորելը ընտանիքի անդամներին, կանանց, երեխաներին, մայրերին, բա գալիս խոսում եք, որ դուք ավանդապաշտ քրիստոնյա ծնողասեր եք, բա ո՞նց է լինում, որ այդ ձեր